Շնորհակալություն, հարգարժան պարոն քաղաքապետ, հարգելի գործընկերներ, որ անտեղյակ մարդ լինի, կմտածի, ես ինչ ենք անում, ոչ մի բան չի փոխվում, էլի անցած տարվա համեմատ։ Պարոն Ավինյան ճիշտն ասաց, ասեք ինչ անենք, որ գոհ լինեք, որ ընդդիմությունը գոհ լինի, կնշանակի ոչ մի բան լավ չենք անում երևի։ Պարոն Հակոբյան, ամենայն հարգանքով ձեր անձի հանդեպ, մի հատ արտահայտություն արեցիք, ասեցիք ով քվեարկեց, թե չքվեարկեց, Նիկոլականը։ Եկեք այտենց խոսույթ մի բերեք այս դահլիճ, որովհետև ես էլ լիքը բաներ կասեմ հետո քվեարկությունների վերաբերյալ, դրա պատասխաններն էլ կտամ քաղաքականապես էլ փողոցով էլ։ Ուրեմն դե եկեք փորձենք այտենց անենք։ Շատ լավ, շատ լավ։ Սուս մնացեք։ Սուս մնացեք։ Տրանսպորտի տուգանելու հետ կապված, ախր գիտեք խի եք այտենց խոսում, որովհետև այն ինչ որ ուզում էիք անեիք տաք եղանակին, հիմա չեք կարող անեք ցուրտ եղանակին, ըստ երևույթին չեք կարող ավտոբուսներում մարդկանց անդորրը խանգարեք, եկել եք ուզում եք մեզ համոզեք, որ տենց բան չանենք, էլի, բայց մարդիկ էլ մեզ խնդրում են, որ ձեր խելքին ընկած քաղաքացիներին, ովքեր չեն վճարում, պետքա տուգանել եւ պետքա տուգանել, ովքեր բարեխիղճ չեն վճարում։ Պարոն Մանուկյան, տերեր ունենալու մասին էլ մի բան էլ ձեզ խորհուրդ տամ, տերեր ունենալու մասին էլ ճիշտ կանեք Անդրանիկ Թևանյանի հարցազրույցը նայեք ORT-ի եթերում, շատ քաղելու բաներ կունենաք այդ հարցազրույցից, շնորհակալություն։